Այսօր երիտասարդ մի խումբ նկարիչներ պահանջում էին նկարիչների միության նախագահ Կարեն Աղամյանի հրաժարականը։ Գործող կանոնատությամբ Հայաստանի նկարիչների միության համագումար անցկացվում է 4 տարի 1 անգամ եւ նկարիչների միության նախագահը ընտրվում է 4 տարի ժամկետով։ Այսինքն գործող կանոնադրությունը չի հակասում գործող հասարակական կազմակերպությունների մասին ՀՀ օրենքին եւ հետեւաբար իրավազոր է եւ Հայաստանի նկարիչների միության նախագահը համագումարով 2013 թվականին ընտրվել է Հայաստանի նկարիչների միության նախագահ եւ ըստ էության 2017 թվականին պետք է անցկացներ համագումար եւ նոր ընտրություններ։ Հետևաբար 2017 թվականից սկսած Կարեն Աղամյանի կարգավիճակը բաթի շարքային միության անդամ լինելուց մեղմ ասած հարցականի տակ է, իսկ իմ անձնական կարծիքով եւ իրավաբանորեն ես հիմնավորեցի, նա իրավազուրկ օրենքի խախտմամբ եւ ապօրինի նկարիչների միության նախագահ։ Նշենք, որ Կարեն Աղամյանը 4 անգամ վերընտրվել է եւ 20 տարի անց մեջ ղեկավարել է միությունը։ Նկարիչների միության անդամ Վահան Գալստյանի խոսքով այսօրվա բողոքի ակցիան պետք չէ կապել հունիսի 8-ին միությունում կայացած մի խումբ նկարիչների բողոքի ակցիայի հետ, որի կազմակերպիչները Հանձինս Խաչիկարությունյանի եւ Ղազար Միրզոյանի հաշվետվություն էին պահանջում Կարեն Աղամյանից, մեղադրելով նրան անօրինությունների մեջ։ Ես հասկանում եմ, այսօրվա մեր երկիրը կտրուկ դեպի լավ փոփոխությունների է գնում և դրա պատճառը ինչն էր, դրա պատճառը ժողովրդի ընդվզումն էր, այն կեղծիքների, որ եղել է։ Այս ալիքի տակ ես նկատում եմ, որ բացի բարի մղումներից, ինչ-որ չարն էլ է բարձրացել։ Սա շատ եմ ափսոսում։ Նա ներկայացրեց թվերն ու տարիները, եւ թե ու նախագահության օրոք եւ ինչպես վաճառվեցին տարածքներն ու դատարկվեցին միության ֆոնդերը։ Նրա խոսքով բոլոր փաստաթղթերը կան եւ դժվար չի ապացուցել։ Այս մեր շենքի եւ կինո Մոսկվայի արանքում մի հատ մեծ փոս կա։ Այդտեղ արդեն պատրաստ էր, գրեթե պատրաստ էր, մեջի կահավորումներ մնացել նկարիչների միության նոր շենքը, որը 2 անգամ ավելի մեծ էր, քան այսօրվա այս մեր ունեցվածքը։ Այդ շենքը իմ նախորդ նախագահը ապօրինի ձևով վաճառել էր Հայթայան փողոսը, որը հետո բռնվեց կաշարքի վրա, դատվեց եւ այլն։ Եվ մենք կորցրեցինք ընդհանրապես 20,000 դոլարով մի շենք էր վարժել, որ հիմա միայն այս կատլավանը 11 միլիոն են ուզում տերերը։ Պարսկական է սա։ Պարսիկները առանց արյուն թափելու Երևանի կենտրոնում հող են գրավել։ Մեր սխալի պատճառով։ Ես ասում եմ, մեր որտեղ եղել են նկարիչներ։ Եվ ոչ ոք չի բողոքել, հետո իմ ասա, հետո ես գնացի դադարաններ են գա, 3 տարի դադարաններից, բայց իմ դիմաց դուրս էին եկել հսկա ուժեր, առաջի գնորդին սպանեցին Մոսկվայում, սա էլ իմացեք, և ոչինչ չստացվեց։ Իմի ջալուած ես հիմա նորից, երբ ես աղմուկը գուցե դրա հետ էլ է կապված, լսել են, որ ես նորից այդ հարց ուզում եմ բարձրացնել, և դիմել եմ որոշ իրավապահ մարմինների, որպեսի Հայաստանի կենտրոնում ոչ թե պարսկական մշակութային օջախ լինի, որ իրենք ուզում են անել այդտեղ, 20 հարկանի շենք պրոյեկտը կա, այլ մեր հինը վերականգնվի։ Սա տանջանք է եւ իմ պարտականությունից մեկն է։ Սրճարանը։ Սրճարանը վաճառվել է ընդամենը 700 դոլարով, ընդամենը 700, բոլոր փաստաթղթերը կա, կասկած թողչելի ամեն ինչի մոտ կա։ Ընդամենը 700 դոլարով 1997 թվականին ես դարձել եմ 98-ին միության նախագահ։ Մեզ հետ ակրկրում է միայն ձեր հրաժարականի հարցը։ Մնացալ հաշվետվությունները աուդիտին կպատմեք։ Դիմեց Կարեն Աղամյանին 2 մասնագիտություն ունեցող երիտասարդ քանդակագործ իրավաբան Վահան Գալստյանը։ Ըստ կանոնադրության համագումարը պետք է անցկացվի 2018-ին, վստահեցնում է Կարեն Աղամյանը։ Մինչդեռ Վահան Գալստյանը պնդում է, որ նրա նախագահելու ժամկետը 4 տարի է և դե յուրը այն լրացել է 2017-ին։ Եթե այդ վերջնագրին պատասխան չկա, ես ինքս պատրաստվում եմ դատական հայց ներկայացնել, բայց կրկնում եմ, դա արդեն իմ անձնական նախաձեռնությունն է, եթե կմիանան նախաձեռնության անդամները, կմիանա, չէ, ինքս կանեմ, քանի որ ունեմ դրա իրավունքը, հաստատ նկարիչների միության անդամ եմ։ Վահան Գալստյանի խոսքով հաշվի առնել, որ հունիսի 22-ին միության նախագահի հոբելյանական ցուցահանդեսն է, երիտասարդ նկարիչները մեծ աղոթքի կգտնվեն և Կարեն Աղամյանին հրաժարական ներկայացնելու ժամկետ կտան մինչև հունիսի 25-ը։